Sir Frank Cologne. So glad that you had the time to study. Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Միացյալ Նահանգների կոնգրեսական Ֆրանկ Փալոնին։ Վարչապետը ողջունել է կոնգրեսականի այցը եւ վստահություն հայտնել, որ այն ավելի կամրապնդի պարոն Փալոնի կապը հայ ժողովրդի հետ։ Կառավարության ղեկավարը բարձր է գնահատել կոնգրեսականի գործունեությունը հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման հայկական հիմնախնդիրների բարձրաձայնման գործում։ Վարչապետն անդրադարձել է նաև Կալիֆոռնիա կատարած իր այցին եւ վստահություն հայտնել, որ այն նոր թափ կհաղորդի Հայաստանի եւ Միացյալ Նահանգների խոշորագույն նահանգներից մեկի միջև տարբեր ոլորտներում համագործակցության ընդլայնմանը։ Կոնգրեսական Փալոնը նշել է, որ տպավորված է Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությամբ եւ Հայաստանում ընթացող ժողովրդավարական գործընթացներով։ Ըստ պաշտոնական հաղորդակցության, կոնգրեսական Փալոնը նշել է, որ շարունակելու է ակտիվ ջանքերը երկու երկրների միջև հարաբերություններին նոր ազդակ հաղորդելու Հայաստանին եւ հայ ժողովրդին իր ակտիվ գործունեությամբ աջակցելու համար։ Հանդիպման ընթացքում զրուցակիցներն անդրադարձել են Հայաստանի կառավարության բարեփոխումների հավակնոտ օրակարգին։ Դրա իրականացման գործում Միացյալ Նահանգների կառավարության հետ համագործակցությունը, ինչպես նաև տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին